Եվ այսպես լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը սկսել է արտագնահ խորհրդակցություններ անցկացնել մարզի համայնքներում։ Նախ լորու մարզպետանում խորհրդակցություն է անցկացվել, որին մասնակցել են Գուգարքի տածաշրջանի համայնքապետերը։ Օրակարգում կրկին սեփական եկամուտների թերի հավաքագրումն է։ Բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն արտագնահ խորհրդակցություն անցկացրեց Գուգարքի տածաշրջանի համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Մինչ օրակարգային 5 հարցերին անդրադառնալը մարզպետը համայնքապետերի ներկայացրեց նորանշանակ փող մարզպետին, նշելով, որ Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքապետերի հետ աշխատելու է Հովհաննես Թադևոսյանը։ Օրակարգային հարցերից մեկը Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության փոքր եւ միջին ձեռնարկատիության զարգացման ազգային աջակցության ծրագրերին էր վերաբերում։ Մարզային կենտրոնի ղեկավար Սևակապուճանյանը համառոտ ներկայացրեց ծրագրերը։ Կառավարության ծրագրերը իրականացրել մենք տարածաշրջանում հենց տեղում իրականացնում փոքր եւ միջին բիզնեսի զարգացումը։ Հիմնադրամը ունի 4-5 կարևոր դրույթներ, որոնք իրագործում ենք մարզերում։ Դա առաջինը ֆինանսական աջակցությունն է, տեղեկատվական, խորհրդատվական, ուսուցողական եւ տարածքների զարգացման ծրագրերը։ Ֆինանսական ծրագրերը իրանցից ունեն երկու բաղադրիչ՝ գործող բիզնեսների աջակցություն եւ սկսնակ բիզնեսների։ Գործող բիզնեսներին մենք աջակցում ենք գրավի երաշխիքի ապահովումով։ Քանի որ մեր համայնքներում հիմնականում գրավը բանկերը գնահատում են ոչ բավարար, ոչ լիարժեք, բնականաբար համայնքներում գործող բիզնեսների համար տեղի առաջանում է վարկավորման խնդիր։ Այդ իսկ պատճառով կառավարությունը որոշել է մտցնել այս գործիքը, որը երաշխավորում է գրավի պակասող մասը։ Այսինքն, եթե բիզնեսը դիմել է վարկ ստանալու գումար եւ ինչ որ չափով չի կարողանում դրել գումար ստանալ, վարկային գումար ստանալ, մենք այդ պակաս մասը մինչեւ 15 միլիոն դրամը երաշխավորում ենք։ Սևակապուճանյանը նշում է նաեւ, որ հիմնադրամի կողմից երաշխավորվող վարկերը ստացվում է 15% դրույքով։ Վերջինս ներկայացրեց նաեւ սկսնակ գործարարների համար գոյություն ունեցող դասընթացները։ Մարզի ղեկավարը հորդորեց համայնքապետերին համագործակցել հիմնադրամի հետ եւ հենց համայնքների ներսում զարգ տալ տնտեսության զարգացմանը։ Մեզ համար շատ կարեւոր ճյուղ է տնտեսության զարգացման մեջ փոքրումիջին բիզնեսը, որը ինչ որ չափով կարելի ասել, որ կաղում ենք, եւ այս առումով փորձում ենք ՓՄԶԶԱԿ-ի միջոցով նաեւ համայնքներին տեղեկացնել, ինֆորմացիա տրամադրել իրենց գործունեության մասին։ Կառավարությունը որոշում է կայացրել նաեւ ընտանեկան գործարարության մեջ, այս մասին եւս տեղեկացվեց համայնքապետերին։ Ընտանեկան ձեռնարկատիրությունը որ հարկային օրենքում փոփոխություն կատարելը, դա ուղղված էր համայնքային բիզնեսների զարգացմանը հիմնականում, որի նպատակն է հարկից ազատել ընտանեկան բիզնեսով զբաղվողներին, որը կնպաստի նաև այդ բիզնեսների զարգացմանը։ Սեփական եկամուտների հավաքագրումը Յուրակայանը ներկայացրեց ցուցանիշները, նշելով, որ 100%-ը գերազանցել է այս տարածաշրջանից 8 համայնք։ 80-ից 100% կատարողական ունեն 5 համայնք, 6 համայնք ունեն 60-70% եւ մնացած համայնքները հնարավորապես դեպետ համայնքը 20.6% կատարողական, նախորդ տարվա համաձայնությամբ 44.6%, ազնվածոր համայնքը 55.4%, նախորդ տարվա համաձայնությամբ 29.1%, հալլավար համայնքը 48.2%։ Մարզպետն անընդունելի համարեց ցանկացած պատճառաբանություն եւ պահանջեց կարճ ժամկետներում լրացնել նաեւ նախորդ ամիսների բացը եւ բոլոր հարկատեսակների գծով ցուցանիշները հասցնել 100%-ի։ Ամեն ինչ անելու եք այս 3 օրվա ընթացքում, որ բացը լրացնենք, որովհետեւ մեր մոտ հիվանդությունը արդեն վեր մենք միջև տարվա կես ճեղքվածք ենք առաջացնում սեփական եկամուտների հավաքագրման առումով։ Հետո տարվա կեսից փորձում ենք այդ բացը լրացնել։ Չի ստացվում, չէ՞ մեր։ Ինչքան կարող ունի բանը փորձեն։ Դրա համար 100 անգամ ասել եմ, հիմա էլ պետք է կրկնեմ։ Բյուջեով դուք եք նախատեսում այդ սեփական եկամուտները։ Դուք եք պլանավորում։ Ինչքան պլանավորում եք, այդքան էլ պետք է կատարեք, այլ տարբերակ մենք չունենք։ Օրակարգի հաջորդ հարցն առնչվում էր Գարնան գյուղատնտեսական աշխատանքների եւ պետական աջակցությամբ տրամադրված պարտանյութի բաշխման գործընթացին։ Մասպետանի գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրեց, որ պարտանյութի բաշխումն ընթացքի մեջ է եւ այն տրվում է գումարներն արդենից հավաքագրած համայնքներին։ Քննարկվեցին նաեւ ոլորտին առնչվող խնդրահարույց մի շարք հարցեր։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Ոստիկանության համայնքային կենտրոններ կկառուցվեն հանրապետության քաղաքային համայնքներում։ Լոռու մարզում առաջին կենտրոնի բացմանը մասնակցել են Լոռու մարզպետն ու Հայաստանի հանրապետության փող ոստիկանապետը։ Ոստիկանության բարեփոխման շրջանակներում համայնքներում կառուցվում են համայնքային ոստիկանության հենակետեր, Վանաձորի Երիտասարդական զբոսայգում է ընտրվել հենակետերից մեկի կառուցումը։ Բացմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության փող ոստիկանապետը։ Ասում է, որ նման հենակետերի կառուցում ուղղված է հասարակություն ոստիկանություն կապի օպերատիվ աշխատելուն։ Նմանատիպ կառուցները, որ նման համայնքում ավելի արագ արձագանք տան հանցավորության դեմ պայքարին, ավելի կնպաստեն հանցավոր դեմ պայքարում նախակայանքումը եւ բացահայտումը։ Ինչն է կապը հասարակության ոստիկանության դեմ։ Հենակետում հերթափոխի կլինեն 4 աշխատակից 1 խմբով։ Տղանքն ընտրվում է կառավարության որոշման հիման վրա, համապատասխան որոշմամբ 30,000 բնակության դեպքում կառուցվում են հենակետեր։ Շուտով Վանաձոր քաղաքի Տաունի բաժնում կսկսվի երկրորդ հենակետի շինարարությունը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։